Մի կլտուր ընտրվելի կողմից կազմակերպած սպոյի հետ դուբայ աբուդաբի շարժա, խմբային տուրը դուբայից ուղևորվում է շարժա։ Եվ իհարկե առաջին կանգարը շարժայում հայկական եկեղեցին է, որտեղ մենք ամեն անգամ խմբային տուրի շրջանակներում պարտադիր այցելում ենք։ Շարժայի առաջնորդ սրբազանը հատուկ մեր խմբի համար եկեղեցու բակում իր խոսքն է ասում, օրհնում է մեզ եւ բոլորի սրավիրում պատարագի։ Մենք շարժայի Սուրբ Նիկոլոս Սավորիչ եկեղեցի եւ համալիր 1958-ին գառուցված է այս գետրոնը եւ համախմբող եղած է շրջանի մեջ ապրող հայությա։ Դե շատերը հենց մեր խմբային տուրերի շնորհիվ է արդեն գիտեն, որ այս հայկական եկեղեցին կառուցվել է շարժայի գլխավոր շեյխի Հովանու ներքո, եւ ես բոլորին կոչ եմ անում, երբ կլինեք Արաբական Միացյալ Էմիրություններում, պարտադիր այցելեք շարժա, քանի որ այն ուղղակի հրաշք է։ Մենք մեր ամբողջ խմբող մուտք են գործում եկեղեցի եւ հիանում սրբապատկերներով ու եկեղեցու հրաշք տաճարով։ Դե իհարկե մասնակցում ենք սուրբ պատարակին եւ բոլորս վառում ենք մոմեր հատուկ մեր երկրի հզորության եւ անվտանգության համար։ Իհարկե մենք հայկական եկեղեցում ենք շարժայի ընդդությունում, շարժա քաղաքում, հայկական եկեղեցում, որտեղ ամեն անգամ մենք խմբային տուրով այցելելով Դուբայ, Աբուդաբի շարժա Miracle Tour and Travel կոմիս կազմակերպած սպոյի հետ գալիս ենք հենց այստեղ շարժայի եկեղեցի, եւ այսօր մենք մասնակցում ենք ցեղասպանության տարեդարձի հետ կապված պատարագին ամբողջ խմբով։ Այնուհետև հայտնվում ենք շարժայի ամենահրաշք վայրերից մեկում, Քորնիշում, որտեղ մեր տուրիստները սկսում են լուսանկարվել, այնուհետև ծանոթանում ենք Ալ-Նուր մզկիտին եւ շարժվում թիթերների լաբորատորիա։ Շարժայում այցելում ենք Ալ-Նուր կղզի։ Հենց հիմա ես քայլում եմ դեպի Ալ-Նուր կղզի, որը որ գտնվում է հենց այստեղ Պարսի ծոցի մեջ։ Այսպեսի փոքրիկ գեղեցիկ կամուրջ է սարքված, ես իմ խմբի հետ եմ իհարկե, եւ այնտեղ ապտամերում է ամենամեծ արմավենիների այգին Էմիրությունների, որտեղ մենք հիմա նորից կայցելենք, եւ Ալ-Նուր մզկիթը մենք հիմա գնում ենք Ալ-Նուր կղզիում գտնվող թիթերների լաբորատորիա, որտեղ որ կտեսնենք բազմազան հետաքրքիր թիթերներ, այնպես որ շատ հետաքրքիր էքսկուրսիա է մեզ սպասում շարժայում։ Մուտք են գործում Ալ-Նուր կղզի եւ հայտնվում են թիթերների աշխարհում, եւ ոչ սովորական, այլ առելի մեծ չափսերի թիթերներ, որոնք նստում են ձեռքերի, ուսերի, գլխի, անկեղծ ասած շարժան միշտ գրավել է բոլորին այսպիսի զարմանահրաշ վայրերով։ Շշմելու է, երբ ամեն ուրեք թիթերներ են հազարավոր գույներով, մի պահ կտրվում ես աշխարից եւ հայտնվում ես հեքիաթում։ Տեսեք, տեսեք թե ինչ գեղեցիկ է ամեն ինչ։ Մեր խմբի մասնակիցներից շատերի համար սա երազանք էր՝ լինել շարժայում եւ տեսնել այս հրաշք վայրը։ Նույնիսկ թիթերներից մեկը թաքնվել էր մեր տուրիստներից մեկի մոտ, բայց դե մենք իհարկե նրան վերադարձրեցինք իր աշխարհը։ Իսկ սա արդեն շարժայի արմավենիների այգին է, ամենամեծ արմավենիների այգին ամբողջ Էմիրություններում։ Պատկերացրեք մի վայր, որտեղ կա միանգամից 10,000 արմավենիներ։ Դե պատկերացրեք, թե ինչ չքնաղ եւ հրաշք վայր է Արաբական ամենամեծ արմավենիների այգին։ Այսպիսով հիանում ենք շարժայի հրաշք վայրերով եւ ուղևորվում Դուբայ, որտեղ օրվա հաջորդ մասը անցկացնում ենք ծովափնյա հանգստով։ Ահա այսպիսի հրաշք օր հատուկ մեր խմբային տուրի մասնակիցների համար շարժայում։